Դու ես կյանք տվող, հալելույա։ Եվ մենք հավատում ենք իմ Աստվածօրյա սորորը, որ քո անունը լինի փառավորված։ Եվ ես ուզում եմ Տեր, որպեսզի այսօր դու զորությամբ լցրես քո ժողովրդին Տեր։ Քո զորությունը թող գա Սուրբ Ոգի ջան։ Քո մխիթարությունը Տեր իմ Աստված։ Որպեսզի ամեն մի սիրտ այսօր մխիթարված լինի Տեր ջան։ Որպեսզի դու Տեր իմ Աստված կանգնես մեր հետ միասին Տեր ջան։ Այս իրավիճակի մեջ Տեր իմ Աստված մենք ամբողջ մեր անձը բերում ենք քո առաջ խոնարհվելով Տեր եւ խնդրելով քեզ ու աղաչելով Հիսուս ամեն օր, ամեն ժամ, ամեն վայրկյան Տեր մենք մեր հավատքը պահում ենք եւ պահելու ենք Տեր որտեղ մեզ ոչինչ չի կարող առանձնացնել քեզանից Տեր ջան մենք սիրում ենք քեզ մենք հավատում ենք քեզ մենք հավատարիմ ենք քեզ Հիսուս Եվ խնդրում եմ քեզ, աղաչում եմ Տեր, որպեսզի հենց հիմա Սուրբ Ոգի ջան, դու դիմչես ամեն մեկիս Տեր։ Որ լցնես մեզ Տեր իմ Աստված քո զորությամբ Տեր իմ Աստված։ Եվ հոգու մտքով նորոգես, որ մենք չնայենք Տեր իմ Աստված, մեր աչքերով այլ նայենք քո հոգով Տեր ջան։ Որտեղ քո հոգին ա, որ այսօր կյանք ա տալիս մեզ Տեր, քո հոգին ա, որ առաջնորդում ա մեզ Սուրբ Ոգին։ Եվ այսօր օրնա Տեր, որ քո ազգը լինի մխիթարված Տեր, որ մեր հայ ազգը լինի մխիթարված Տեր, այս դժվարին և նեղ պայմաններում Տեր, մենք մեր ձայներն ենք բացացնում դեպի քեզ Տեր խնդրելով, որ դու պահես մեր երկիրը, պահես մեր ազգը Տեր, պահես մեր սահմանները, պահես մեր զինվորներին Տեր իմ Աստված, պահես Արցախ աշխարհը և Հայաստանը Տեր, որ միաբանես ամբողջ հայությունը քո շուրջը Տեր, որ բերես քո կամքը Տեր մեր կյանքերի մեջ եւ քո զորությունը ցույց տաս, քո փառքը ցույց տաս, որ դու ես մեր Տերը, հալելույա։ Եվ մենք այսօր խոնարհվում ենք քո առջև միամ։ Մենք խոնարհվում ենք եւ խնդրում ենք, աղաչում ենք քեզ Հիսուս ջան։ Քո կանիքն ունենք Տեր։ Քո կանիքն ունենք Հիսուս ջան։ Մենք տեսնում ենք, որ ոչ մի բան չի փոխվում Տեր, միայն դու կարող ես փոխել Տեր իմ Աստված, միայն դու Հիսուս ջան։ Իմ երկնային Հայր, խնդրում ենք քեզ, քո Սուրբ Որդի Հիսուսի անունով, մի խոսք ասա Տեր, մի խոսք ասա մեր ազգի համար Տեր, չէ որ դու խոսացել ես ի սկզբանե եւ մենք հավատացել ենք Տեր, իսկ քո խոսքն ասում է Տեր, երկինքն ու երկիրը կանցնեն, բայց քո խոսքից մի նշուն անգամ չի անցնի, մինչև որ չկատարվի։ Եվ դու ասել ես Տեր իմ Աստված, որ կպահես քո ժողովրդին, հալելույա, որ կպահես քո հոտը չար գազաններից։ Այսօր դուրս է եկել մեր դեմ Հիսուս ջան, դուրս է եկել քո ազգի դեմ։ Թշնամին Տեր իմ Աստված, դուրս է եկել քո ճշմարտության դեմ։ Եվ այսօր օրնա Տեր իմ Աստված, որ ամեն բան լինի փոխված Հիսուս ջան, եւ մենք տեսնենք այն հրաշքները, որ կգործես դու Տեր ջան, հալելույա, որտեղ դու մեր կենդանի Աստվածն ես Տեր։ Դու կարող ես երկնքից պատասխան տաս այսօր Տեր, որտեղ մենք հավատում ենք երկնքին, հավատում ենք քո խոսքին, հավատում ենք, որ դու մեր հետ ես Սուրբ Ոգի ջան, որտեղ դու լցրել ես մեզ քո հոգով Հայր։ Եվ այսօր մենք քո ժողովուրդը լինելով Տեր, մեր ձայներն ենք բարձրացնում դեպի քեզ, խնդրված կբերելով քո առաջ, խնդրում եմ լսիր մեզ Տեր եւ պատասխանիր Հիսուս ջան։ Այսօր օրնա Տեր, այսօր օրնա Տեր, որ մենք ամբողջությամբ լինենք քո հետ Հիսուս ջան։ Մենք գիտենք, որ սա Տեր իմ Աստված պատերազմը։ Մենք տեսնում ենք, որ սա հոգևոր պատերազմն է Տեր իմ Աստված, եւ այսօր ես խնդրում եմ, որ դու մեզ ուժ եւ զորություն տաս, զինես քո սպառազինությամբ, որպեսզի մենք այսօր կարողանանք հաղթարել Տեր եւ հաղթանակ տանել այս պատերազմում Հիսուս ջան։ Մենք տեղ ունենանք խոսալու Տեր իմ Աստված, որտեղ միշտ այդ տեղը դու ես տանի մեզ Հիսուս ջան։ Ես խնդրում եմ ամեն մի զինվորի համար Տեր, ամեն մի զինվորի համար, որ դու պահես ու պահպանես Տեր ջան, հալելույա։ Մենք գիտենք, որ կյանքը ծաղկի պես է Տեր,
Մենք գիտենք, որ կյանքը խոտի պես է Տեր, կանաչում եւ գնում է։ Մենք ամեն բան գիտենք Տեր, բայց այսօր թույլ տուր որ Հայաստան ունենա ապագա, թույլ տուր որ Հայաստանը ունենա հնարավորություն Տեր քեզ փառաբանելու, քեզ երկրպագելու Տեր։ Որտեղ բոլոր այսօր ծնկի եկած իրենց աղաչանքն են վերում քեզ Տեր, իրենց աղոթքը, հալելույա։ Ես տեսնում եմ, թե ինչքան ձուկ կա կրկնված այսօր քո առաջ Տեր։ Եվ մեր խնդրվածքն Այսուր ջան, այսօր որ դու լսես մեզ Տեր եւ կատարես քո կամքը։ Պահիր Տեր, պահիր մեզ Հիսուս, պահիր մեր ազգը, պահիր Տեր, պահիր մեր երկիրը թշնամուց Տեր ջան։ Ուղարկիր քո սուրբ հրեշտակներին, որպեսզի նրանք կանգնեն Տեր, որտեղ դու ասել ես, եթե դու չլինես, սուրեն տան պահապանները Տեր։ Եվ այսօր դու ես Տեր, մեր հույսը դու ես Տեր։ Օգնիր մեզ Տեր ջան, օգնիր այս դժվար եւ նեղության մեջ Տեր ջան, քեզ ենք կանչում։ Հավատալով քո խոսքին, որ դու ասել ես, որ նեղության մեջ մեր հետ կլնես, որ կբարձրացնես։ Հալելույա։ Ես հավատում եմ Տեր, որ շատ շուտով մենք կտեսնենք այն հրաշքները, որ դու կգործես, կտեսնենք թե ինչպես է փոխվում մթնոլորտը, կտեսնենք թե ինչպես է փոխվում աշխարհը, կտեսնենք ամեն բան, որտեղ դու ասել ես, որ չարությունը շատանալու է, սերը սառչելու է, հավատքը պակասելու է, բայց ես խնդրում եմ, որ այսօր Տեր, մեր հավատքը բարձրանա, մեր ազգի հավատքը բարձրացրա ամեն մեկի հավատքը, որ մենք այսօր կանգնենք եւ փառավորենք քո անունը Հիսուս, հալելույա։ Ողջ փառքը քեզ Հիսուս ջան։ Մենք խոնարհվում ենք քո առջև Տեր, խոնարհվում ենք Տեր։ Հիսուսի անունով, հալելույա։ Թող Տերը օրհնի բոլորին, մխիթարի բոլոր մայրերին, որ կորցրել է իրենց զավակներին։ Նրանք հերոսները, նրանք կանգնած են այսօր հարցը լուծվում է։ Սիրելիներս, ամեն պատերազմի ժամանակ կան զոհեր։ Եվ դրանից մենք չենք կարող խուսափենք։ Բայց այսօր մենք պետք է ուժեղ լինենք, պետք է կանգնած լինենք։ Տիրոջ գործ անելու համար, հալելույա, որ մենք կարողանանք այսօր մեր աղոթքներով պահենք թիկունքը, Աստծո խոսքը հռչակելով եւ հավատալով տեսնենք նրա հրաշքները, հալելույա։ Եվ ես հավատում եմ կգա օրը եւ այդ օրը մոտ է լինելու, որ ամեն բան փոխվելու է դեպի բարի, որ Աստված օրհնելու է Հայաստանն ու Արցախը, Աստված փոխելու է աշխարհի հայեցակարգը, նա փոխելու է ամեն բան, հալելույա։ Եվ ես հավատացած եմ, սիրելիներս, որ ամեն մի քրիստոնյայի աղոթք այսօր շատ կարևոր է, ամեն մի քրիստոնյայի խոնարհությունը շատ կարևոր է, ամեն մի քրիստոնյայի հավատարմությունը եւ նրա սրբությունը շատ կարևոր է, որ այսօր մենք կանգնենք Տիրոջ առաջ եւ խնդրենք նրան։ Խնդրենք անդադար աղոթենք։ Այսօր օրն է, հալելույա։ Ես գիտեմ, թե ինչ է կատարվում հոգևոր աշխարհում, որտեղ ես դա իմ վրա եմ զգում, հալելույա։ Գիտես շատ տարիներ, որ ես ծառայել եմ ասում ու ծառայում եմ ասում եւ միայն նրան եմ ծառայելու մինչեւ իմ կյանքիս վերջ այս երկրի վրա։ Եվ իմ սիրտս ուրախ է, որ այսօր Տերը կա մեր հետ, որ նա ուժ է տալի մեզ, որպեսզի մենք հաղթարենք այս ամենը։ Եվ ես հավատում եմ, որ Տերը մեր հետ է եւ նա ամեն բան անելու է, որպեսզի փրկի մեր ազգը։ Որտեղ եկել է ժամանակը, որ մենք տեսնենք արդարի եւ ամբարիշտի տարբերությունը, տեսնելու ենք նրանց կործանումը, որտեղ Տերը ասում է, որ նրանք կկործանվեն իմ ժողովրդի առջև։ Եվ այսօր մեր պատերազմը մարմնի եւ արյան դեմ չի, մեր պատերազմը այն չար իշխանությունների դեմ է, որոնք այսօր հրահարել են այս պատերազմը։ Եվ ես հավատացած եմ, եթե մենք կարողանանք այսօր Տիրոջ զորանալ եւ դեմ կանգնել սատանային, ապա նա կփախչի մեր սահմաններից Հիսուսի անունով։ Դրա համար մենք թուլանալու
տեղ չունենք, հետ գնալու տեղ չունենք, գիտես ես երբ նայում եմ մեր զինվորների արձազրույցը, նրանք ասում են, որ հետ գնալու տեղ չունենք, նույն ձևի այսօր էլ մենք հետ գնալու տեղ չունենք, մենք պետք է կանգնենք մեր դիրքերում եւ մեր աղոթները անդադար բարձրացնենք մեր Աստծուն, նրա հետ մոտ լինենք հավատարիմ եւ նրա խոսքը պահենք մեր սրտերում, հալելույա, այն խոսքը, որ տարիներ շարունակ սերվել է Աստված մեր սրտերի մեջ, թույլ տանք, որ պտուղ բերի այսօր եւ մենք պտուղը տեսնենք նրա խաղաղության, հալելույա, որ մեր սահմանները կլինեն խաղաղված, պաշտպանված մեր Տեր Հիսուս Քրիստոսի զորավոր անունով, որ մեր բանակը կլինի հաղթական, մեր բանակը կհաղթի եւ մենք կտեսնենք այդ հաղթանակը, մենք կտեսնենք հաստատ դրոշը բացացված։ Երբեք Աստված ցույց չի տա, որ այն դրոշը, որ բարձացվել է, այդ քրիստոնեության դրոշը, որ երկրում բարձացված է, վայրը գնի։ Սատանան չի կարող հաղթի մեզ, մենք ենք հաղթելու սատանային Հիսուսի անունով։ Եվ մենք որպես եկեղեցի այսօր ասում ենք, մենք չենք հետ դառնալու, մենք չենք թուլանալու, մենք կանգնել ենք Աստծո հետ, մենք կատարել ենք նրա կամքը, մենք նրա խոսքն ենք հռչակելու եւ դավանելու ենք, որտեղ շատ կարևոր է այսօր դավանությունը եւ գիտես ամենակարևորը որ վախը չկա, մենք թույլ չտանք որ վախը գա մեր երկիր։ Այլ Աստծո զորությամբ պետք է մենք այսօր լցվենք եւ մեր ձայները բարձրացնենք, չխնայենք մեր ձայները։ Գիտես շատ ժամանակ մենք չենք հասկանում ինչ է կատարվում, բայց Աստված ամեն բանի ելքը ցույց է տալի եւ այսօր էլ ելքը կա, ես հավատում եմ այս դժվար իրավիճակից դուրս գալու, դա մեր հայացքներն ուղղել Աստծո եւ աղոթել անդադար աղոթելն է։ Եվ գիտեք կան մարդիկ, որոնք այսօր այս պատերազմական իրավիճակի մեջ դիվիդենտներ են վերցնում, բայց մենք դրանց հետ չենք, մենք չենք կարող նրանց հետ լինենք, որտեղ մենք Աստծո հետ ենք եւ Աստված ամենս առաջնորդում ճշմարտության մեջ իր, հալելույա, եւ մենք մեր սրտերը պետք է թույլ տանք, որ նա լսնի սիրով, խաղաղությամբ, հալելույա, այլ ոչ թե վախով եւ չարությամբ։ Եվ մենք մեր սրտերը թափում ենք Աստծո առաջ այսօր, որպեսզի Աստված տեսնի եւ պատասխանի, հալելույա, մենք պետք է աղոթենք, մենք պետք է հավատարիմ լինենք Աստծո խոսքին։ Մենք պետք է հավատարիմ լինենք մեկս մյուսին, հալելույա, մենք մեկս մյուսին ուժ տվող պետք է լինենք, քաջալերող, հալելույա, այլ ոչ թե վախի մթնոլորտ բերել։ Գիտեք շատ ժամանակ ես երբ որ նայում եմ այս իրավիճակին, գիտես գալիս է մի անգամից թուլությունը, երբ որ լսում ենք այդ ամենը, մենք մի անգամից գալիս է թուլությունը, որտեղ մենք մարմնի մեջ ենք։ Եվ սատանայի գլխավոր զենքը նա է, որ մարդուն կարողանա կոտրել։ Գիտես եւ հոգեորապես եւ ֆիզիկապես։ Եվ շնչի վրա մեծ հարձակում բերի։ Բայց այսօր որ նա սիրելիներս, որ մենք զորանանք Տիրոջմով եւ ավելի կանգնենք, հագնենք Տիրոջ սպառազինությունը, որ կարողանանք այս իրավիճակից դուրս գալու։ Եվ ես հավատում եմ, որ Աստված կանի իր հրաշքը, կանի այն, ինչ որ իր կողմից պետք է արվի, իր խոսքի համաձայն, հալելույա։ Եվ մենք տեսնում ենք, թե ինչպես են թշնամիները կոտորվում։ Մենք տեսնում ենք հավատքի մարդկանց, որոնք որ հազարավորների կոտորեցին։ Մենք տեսնում ենք, թե ինչպես էր Աստված գնում իր ժողովրդի առաջից եւ հետևից պաշտպանում։ Մենք այդ ամենը տեսել ենք, այդ ամենի միջով անցել ենք, հալելույա, մենք հավատացել ենք եւ այսօր էլ հավատում ենք ու կհավատանք հավիտյան, որտեղ Տերը ինչ որ ասել է, այդպես էլ լինելու է։ Գիտես, Հիսուսն ինքը ասեց, ես չեմ եկել, որ խաղաղություն անեմ, որտեղ սատանան ինքը պարտված է եւ պարտության մեջ են ինքը միշտ մնալու է, բայց միշտ գլուխ է բարձրացնում, նա ուզում է ցույց տա, որ ինքը կա։ Եվ այսօր մենք տեսնում ենք, գիտես, շատ ժամանակ մարդիկ հանգստանում են եւ մտածել են, որ սատանան քնած է եւ նա իրենց չի կպնի։ Սատանան կարա յուրաքանչյուրին կպնի, եթե թուլանա։ Եվ նա այսօր գլուխ է բարձրացրել այդ պատերազմների մեջ, մի հոգին խառնել ամբողջ աշխարհը եւ դուք տեսնում եք, թե ինչ անում մի հոգու միջոցով, բայց այսօր մենք ավելի շատ ենք
Աստծո բանակը ավելի շատ է, եւ մենք այսօր պետք է կանգնենք ու խոսենք դրա դեմ, հալելույա, եւ մենք քանդենք նրա ծրագրերը, քանդենք այն մարդու ծրագրերը, որ սատանայից այսօր ուղղորդվում է։ Հիսուսի անունով թող քանդված լինի նրա միտքը հենց հիմա, թող բռնված լինի նրա միտքը։ Գիտես հետաքրքիր է, այսօր նայում եմ, մեկը խոսում է եւ բոլորը, գիտես, վախի մեջ են։ Նա ամեն ինչ անում է այդ պատերազմը շարունակելու, գիտես սատանայի ծրագիրն է, որ մարդկանց, գիտես, եւ կորցնի, եւ հավատքից գցի, եւ վերջի հույսը գողանա։ Բայց մենք հույս ունենք Աստծուն, որտեղ Աստծո խոսքն ասում է, ով որ հուսանա չի ամաչի։ Եվ Երանի նրանց ովքեր իրենց հույսին վրա կդնեն, եւ մենք այսօր մեր հույսը դրել ենք Աստծո վրա եւ հավատում ենք, որ Աստված է բրկելու մեզ։ Եվ Աստված թշնամու վրեժխնդրությունը կառնի թշնամուց։ Եթե իր ազգը կանգնի ոտքի եւ իր հայացքը ուղղի դեպի նրան, հալելույա, մենք գիտենք, որ երկինքն ու երկիրը ստեղծել է Աստված։ Մենք գիտենք, որ մարդը ստեղծված Աստծուց, Սատանան չի ստեղծել մարդուն, Աստված է ստեղծել մարդուն եւ Աստված ավելի լավ գիտի մարդուն, քան թե Սատանան, բայց մարդիկ են ինքնական Սատանայի իշխանությունը ընդունում եւ ղեկավարվում նրանցով։ Մենք գիտենք, որ ները գալու է եւ շատ ները արդեն իսկ եկել են։ Մենք գիտենք Աստծո խոսքը, որ զգուշացրել է, բումեզ, որ գիտեք արդեն եկել են նրանք եւ նրանք կան, բայց դուք արդյուն կացեք, աղոտ կարեք եւ սատանայի հնարքներին դեմ կանգնեք եւ ոչ մի կրակոտ չի մոտենա, եթե իմ հովանու տակ մնաք։ Ինչ եք մտածում այդ ներերը ով են, այդ ոգով բռնվածներն են, որոնք այսօր մենք տեսնում ենք, որոնք հրահրում են պատերազմ, թշնամություն, չարություն։ Նրանց համար մարդու կյանքը ոչ մի արժեք չունի եւ մենք այսօր տեսնում ենք այս պատերազմի ժամանակ, որ չարի համար մարդու կյանքը նշանակություն չունի, բայց մեր Աստծո համար մարդու կյանքը շատ թանկ է, որտեղ ամեն մեկի համար նա ուղարկեց իր որդուն, որպեսզի ով որ նրան հավատա, կյանք ունենա։ Եվ այսօր շատ կարևոր է, գիտես, մենք լացում ենք, մենք շատ նեղված ենք, այո, իրավիճակը այդպիսին է, բայց մենք իրավունք չունենք թուլանալու, մենք իրավունք չունենք։ Մենք տեսնում ենք այդ առապանքը, տեսնում ենք այդ լացը, տեսնում ենք այդ ողբը, տեսնում ենք ամեն բան, բայց մենք, ես էլ եմ ասում սիրելիներս, իրավունք չունենք թուլանալու, եթե մենք թուլանանք, ով է իր ձայնը բարձրացնելու երկինք, ում աղոթքի պատասխանն է գալու, չէ որ Աստված ասել է մեզ, որ մենք արթուն լինենք, ու ես տեսնում եմ, որ հոգևոր աշխարհում ինչ այսօր կատարվում, նա ամեն բան անում է, որպեսզի բերի շփոթություն Աստծո ժողովրդի մեջ, մենք չենք շփոթվելու։ Ես դրում կարդամ Սաղմոս 83-ը, ով Աստված, լուր մի կենալ, անձայն մի լինի, մի դադարիր ով Աստված։ Հալելույա։ Գիտես Աստծո շատերը մտածում են, որ Աստված լուր է, Աստված ոչ մի բան չի անում։ Ես ձեզ ասում եմ, Աստված լուր չի, Աստված իր խոսքի մեջ տալիս է մեզ հնարավորություն, որտեղ Սուրբ Հոգին մեր մեջ պետք է այսօր զորանա, մենք պետք է թույլ տանք Աստծո առաջնորդվենք, հալելույա։ Ահա քո թշնամիները գոռում են, եւ քեզ ատողները բարձրացին իրենց գլուխները։ Ու մենք տեսնում ենք, թե ինչ է կատարվում, նրանք գոռում են եւ գլուխ են բարձրացրել։ Խորամանկ քնարք են շինում քո ժողովրդի դեմ եւ խորհուրդ են անում քո պահպանածների վրա։
Մենք տեսնում ենք, որ սատանան խորհուրդ անում ասո ժողովրդի վրա։ Եվ խոսքն այստեղ ասում։ Եվ մենք գիտենք, որ նույնն է, ամեն բան նույնն է, ոչ մի բան չի փոխվել, սատանան չի փոխվել, նրա գործելավոճը չի փոխվել, նա ամեն բան նույն ձևի անում, ոնց որ անցյալում էր անում, բայց մենք տեսնում ենք այն հաղթանակները, որ Աստծո ժողովուրդը կրում էին, երբ որ նրանք խոնարհվում էին Աստծուն եւ Աստծո զորությամբ հաղթում էին, հալելույա։ Նա խորամանկ է սրտի հայ։ Եվ նա ամեն հնարք ուզում է անի, որպեսզի Աստծո ժողովրդին շեղի։ Մենք չենք շեղվելու, եւ մենք այսօր տեսնում ենք, որ աշխարհում ոնց է շեղվել, ոնց է նա կարողացել եկեղեցիները շեղի։ Բայց մենք չենք շեղվելու։ Մենք չենք թուլանալու, մենք կանգնելու ենք աղոթքի մեջ, մենք կանգնելու ենք հավատարիմ, մենք կանգնելու ենք ժայռի վրա, հալելույա։ Խորհուրդ են անում քո պահպանվածների վրա։ Եվ այսօր մենք տեսնում ենք, թե ինչպիսի խորհուրդներ են անում, որ կործանեն Հայաստանը, բայց չեն կարող, որտեղ Աստված ավելին է, հալելույա։ Ասում են, եկեք կորցնենք, որ ազգ չլինեն։ Նրանց խոսքն այսօր, արեք կորցնենք Աստղան, Ղարաբաղը, Արցախը, որ ազգ չլինեն եւ էլ չհիշվեն Իսրայելի անունը։ Նա ամեն բան անում է, որ չհիշվի քո մեր Տիրոջ անունը այդ տարածքում։ Նա ամեն բան անում է, որ ջնջի քրիստոնեական հիմքերը, բայց նա չի կարա Հիսուսի անունով, որտեղ այսօր մենք պետք է զորանանք Տիրոջ մոտ։ Տեսեք սիրելիներս, ոչ մի բան չի փոխվել։ Ոնց կար այդպես էր այսօր լինում է։ Նրա նպատակն է, որ ջնջի, որ կործանի այն տեղը, որտեղ որ Աստծուն փառավորվում է։ Այն երկիրին, որտեղ որ Աստված կենդանի է։ Միաբան սրտով խորհուրդ արին քեզ դեմ դաշինք հաստատեցին։ Եվ մենք տեսնում ենք այդ դաշինք, այդ երրակողմ դաշինքը, որ ստեղծված է մեր դեմ։ Իսկ մեր հետ Աստված է։ Եդոմի բնականներն են Իսմայելացիք, Մովաբ եւ Հագարացիք, Գեբաղ եւ Ամոն, Ամաղեկ, Փշտացիք, Տիգրոս բնակիչների հետ։ Ասորն էլ միաբանեցավ նրանց հետ, օգնում են Ղովտի որդկանցը։ Արա նրանց ինչպես Մադյանին, ինչպես Սիսերային, ինչպես Յաբինին, Կիսոն հեղատի մոտ։ Եվ մենք տեսնում ենք, թե Աստված ինչ հրաշքներ արեց թշնամու զորքերի վրա, որ նրանք Եդոմի մոտ սաղկեցին, աղբ եղան երկրի վրա։ Սատանայի բոլոր ծրագրերը քանդվել են եւ նրանք աղբ են լինելու երկրի վրա։ Եվ մենք այսօր տեսնում ենք, որ նրանք չեն ուզում իրենց դիակներին տանել։ Գիտես, ամեն մի մտածող մարդ կմտածի մարդկային զոհերի մասին։ Բայց նրանք ցամար մարդու կյանքը նշանակություն չունի եւ այդ մարդիկ այսօր աղբ են դառնում, կռվի դաշտում։ Արա նրանց իշխաններին Օրեբի Զեբի նման եւ նրանք ամեն մեծավորներին Զեբեի Սամանի նման։ Դες շատ կարևորում է նրանց ղեկավարներին եւ այսօր ես հավատում եմ, որ Աստված հենց նրանց ղեկավարների նկատմամբ իր փառքությունը իջեցնելու։
որ վերջապես ժողովրդի աչքերը բացվել են ու տեսնելու են իրենց ղեկավարների չարությունը։ Հալելույա։ Եվ նրանց ամեն մեծավորների Եբելի և Սարմանի նման այն մարդիկ ովքեր այսօր նստած եւ հրանում եւ մենք տեսնում ենք ինչ է կատարում, բայց Աստված կանի իր պատիժը, կանի իր դատաստանը նրանց նկատմամբ։ Որ նրանք ասում են տիրապետենք մեզ համար Աստծո բնակարաններին։ Նրանց նպատակն է եւ մենք տեսնում ենք որ քրիստոնեական երկիրը կործանվի։ Որ նրանք տիրեն մեր Տիրոջ բնակարաններին, Տիրոջ եկեղեցիներին։ Չի կարող այցելի բան լինի, որտեղ Աստված պատասխան կտա, ես հավատում եմ։ Աստվածին արեք կրկնենք, Աստվածին արա նրանց, ինչպես փոշի եւ ինչպես դարման քամի առաջին իմաստված նրանց արա այնպես, հալելույա, ինչպես դարման քամի առաջին, հալելույա, ինչպես որ կրակն այլում է անտառը և ինչպես որ գործը խամզում է սարերը, Աստծո փառքությունը կբորբոքվի, ես հավատում եմ, բայց Աստծո ողորմությունը մեր ազգի հետ է եւ մեր հետ է, եթե մենք այսօր կարողանանք ճիշտ պահել մեզ։ Դրա համար խնդրում եմ կա լացելու ժամանակ, կա ցայն բարձրացնելու ժամանակ, կա աղոթելու ժամանակ, ամեն ինչի ժամանակ կա, մի թույլ տուր, որ շփոթությունը գա քո մեջ։ Մենք դեռ շատ բաներ ենք տեսնելու, գիտեք տեսնելու ենք, թե ինչպես է երկնքից գալի կրակը։ Լեցրու նրանց երեսներն անարգանքով, որ քո անունը խնդրեն օգտել։ Եվ մենք տեսնում ենք շատ հրաշքներ, որոնք այսօր կատարվում է պատերազմի դաշտում։ Եվ նրանք իրենք են ասում, որ Աստված մեր հետ է։ Որտեղ եթե Աստված մեր հետ չլներ, մենք այսօր չենք լինի։ Աստված մեր հետ է։ Հալելույա։ Եվ թող ամաչեն և շփոթվեն հավիտյանս հավիտենից, և ամոթ լինեն ու կորչեն։ Գիտես, երբ որ ես տեղը դրեց իմ սրտի մեջ, իմ մեջ մի զորություն եկավ Տիրոջից։ Ու ես հասկացա մի բան, որ Աստված կարա ամեն բան փոխի այսօր, եթե մենք հավատանք, հռչակենք, աղոթենք, հավատարիմ լինենք և զորություն հագնենք։ Այդ ոչ թե թուլանանք և այն ժամերը, որոնք մենք պետք է աղոթքի մեջ անցնենք, անցկացնենք լացով, անցկացնենք թուլությամբ։ Սատանայի գլխավոր զենքն է մարդուն թուլացնի, սիրտը նվազեցնի։ Թույլ տուր որ Աստծո հոգին քո սրտիդ մեջ զորանա այսօր։ Որ Սուրբ Հոգով քո աղոթքը բարձրացնես։ Մենք շատ ժամանակ չգիտենք ինչ ենք ուզում, բայց Սուրբ Հոգին անբարբար առաջանքով բարեխոսում է սիրելիներս։ Անբարբար առաջանքով նա բարեխոսում է և մենք պետք է թույլ տանք, որ նա լինի մեր սրտերում զորացած։ Եվ իմանան, որ դու կաս, քո անունը Եհովա և դու մենակ բարձր ես բոլոր երկրի վրա։ Ես հավատում եմ, որ միայն մեր Աստվածն է, որ տիրում է երկրի վրա, որտեղ բոլորը
ամեն բան նրանով եղավ եւ ամեն բան նրանով էլ վերջանալու է։ Որտեղ նա է առաջինը, նա է վերջինը, նա է սկիզբը, նա է ալֆան, նա է օմեգան։ Եվ այսօր մենք պետք է մեր ձայները բարձրացնենք, գողորդալի գոչենք նրան եւ խնդրենք, ու աղաչենք, խոնարհվենք, ապաշխարենք այն բոլոր բաների համար, որոնք որ Աստծուն հաճելի չեն եղել։ Ու մենք միշտ ասել ենք, մի արեք այնց, որ Աստծուն հաճելի չլինի։ Մի արեք այնց բաներ, մի խոսացեք այնց բաներ, որ Աստված չի ընդունում։ Եվ այսօր օրն է, որ մենք խոսանք այնպիսի բաներ, որ Աստծուն հաճելի լինեն։ Իսկ Աստծուն հաճելի է նա, ով որ իր սիրտ ամբողջությամբ տվել է Աստծուն, կատարում է նրա կամքը, պատվիրանները պահում է, չի թույլ տալի, որ առաջի սերը սառչի, չի թույլ տալի, որ հավատքը պակասի, չի թույլ տալի, որ նա միտքը շեղվի։ Դրա համար թող Տիրոջ հոգով նորոգված լինի ամեն մեկիս միտքը, այսօր, հենց այս պահին, հենց այդ ժամանակ։ Թող նորոգվի ձեր մտքերը, որ շփոթություն չկա, որ այդ շփոթության ոգին չկա եւ շփոթեցնի մեզ։ Այլ մենք հաստատում կանգնած լինենք Տիրոջ խոսքի մեջ, հաստատում կանգնած լինենք աղոթքների մեջ, մեկս մյուսի կողքին, ձեռքերը բարձրացնելով գնանք դեպի հաղթանակ, հալելույա։ Եվ հաղթանակը հեռու չի լինելու։ Ես ասում եմ ձեզ, հաղթանակը հեռու չի լինելու։ Հիմա խնդրում եմ, քանի որ մենք այսօր հաղորդություն ենք ընդունելու եւ մենք հայտարարել ենք դրա մասին, եթե դու քո տան մեջ ունես գինի ու հաց, խնդրում եմ վերցրա, մենք մի փոքր կերկրպագենք, որ դու կարողանաս բերել եւ մեր հետ այսօր ընդունելու հաղորդությունը։ Որտեղ սա անելով մենք միշտ հռչակում ենք, որ Հիսուսը իր արյունը թափել է մեր համար, որ իր մարմինը կոտրվել է մեզ համար։ Հալելույա։ Վերցրեք մի փոքր ժամանակ, եթե տանը դու ունես գինի եւ հաց, վերցրա, որտեղ մենք հիմա օրհնելու ենք եւ ընդունելու ենք հաղորդությունը, այդ սուրբ հաղորդությունը Տիրոջ հետ միասին։ Տեր իմ Աստված, ես խնդրում եմ քեզ եւ հավատում եմ Տեր, որ դու մեզ մենակ չես թողնելու, որ ամեն բան քեզանով այլ քեզանով էլ վերջանալու է այսօր ժամ։ Եվ այսօր ես ուզում եմ, որ ամեն մի քրիստոնյա, ամեն մեր ժողովրդի միտքը լինի նորոգված, Տեր ջան։ Որ դու ուժ եւ զորություն տաս Սուրբ Հոգի ջան ամեն մեկիս։ Որ մենք այսօր կարողանանք Տեր իմ Աստված տեսնել այն հաղթանակը, որ դու խոստացել ես։ Դու խոստացել ես, որ մեր թշնամիները կլինեն պարտված, որտեղ դու մեզ ես։ Որտեղ մենք հույս ունենք եւ մեր հույսը չի լուսավորվի։ Հիսուսի զորավոր անունով։ Եվ ես հավատում եմ, որ նա է մեր Տերը։ Գիտես, ես նայում եմ մի հետաքրքիր բան, մի զինվոր ինքը 91-23 սաղմոսներ ասում եւ ասում է, եթե գնա մայի շուկի ձորում, եթե գնա մայի շուկի ձորում, չեմ վախենա։ Հալելույա։ Գիտեք, սիրելիներս, կարևոր է, որ մենք գիտենք, թե ուր ենք գնալու։ Աստված խոսք է տվել մեզ մի հավիտենականություն, երկնային արքայություն, որ մենք գնալու ենք ու ժառանգենք եւ այնտեղ այլևս ոչ լաց առնելու, ոչ ատամների կրճտոց, ոչ ցավ։ Եվ այդ հավատքը ունենալով մենք պետք է ավելի բարձր դիրքերում այսօր կանգնենք եւ հռչակենք Հայաստան եւ Արցախը ունի ապագա մեր Տեր Հիսուս Քրիստոսի ձեռքում։ Նա է Տերը մեր։ Դու ես Հիսուս մեր Տերը։ Եվ դու ես Տեր կանգնելու այսօր մեր երկրին։ Քո բանակը ուղարկիր Տեր։ Եվ պաշտպանիր մեր սահմանները Հիսուս ջան։ Հալելույա։
Հիսուս մենք հիշում ենք, թե ինչ մեծ կին ես վճարել մեզ համար և այսօր օրնատեր մենք փառք ենք տալիս քեզ, գոհանում ենք քեզանից և ասում ենք, թե դու արժանի ես վերցնելու ոչ փառքը շնորհակալ ենք, որ դու կաս և դու մեր հետ ես Հիսուս ջան հալելույա օրհնի այս ամոթությունը Տեր օրհնի այս գինին և հացը որ խորհրդանշում են Տեր այն ինչ որ դու արել ես Տեր հալելույա թող օրհնված լինի այսօրվա օրը Տեր թող որ մենք տեսնենք հաղթանակը շուտով Տեր ջան հալելույա հալելույա ինչ էլ լինի, երբեք ասույց չես հեռանա։ Ինչ ուզում է լինի, որ քո հույսդ կմնի միայն նա։ Հավատա, որ նա կա և նայա տերերի տերը, թագավորների թագավորը։ Հավատա, և մենք տեսնում ենք շատ բաներ ենք տեսնելու մեր կյանքում, լիքը բաներ ենք տեսնելու, ես ձեզ ասեմ, և մենք տեսնում ենք, որ աշխարհը արդեն գնում է կործանվում։ Մենք շատ բաներ տեսնելու ենք Տեր, բայց մեր հավատարմությունը պետք է միշտ պահենք առ Աստված։ Զորանանք Քրիստոսով և մեր անունը փառավորենք։ Հալելույա։ Եղիր օրհնված, եղիր միաբան, եղիր աղոթների մեջ, Հիսուսի անունով։ Հալելույա։ Զորությունը, փառքը հավիտյանս հավիտենից, ամեն